Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ուրախ ենք ձեզ տեսնելով։ Ինչպես Սրբազան ասեց, արդեն մենք դարձել ենք մեկ ընտանիք եւ որ մի քանի օր էլ իրար չենք տեսնում, շատ կարոտած ենք լինում ձեզ եւ մեկ անգամ եւս ուրախ ենք տեսնել այստեղ մեր ընտանիքի անդամներին, մեր մեծ ընտանիքի անդամներին։ Շնորհակալություն յուրաքանչյուրի նվիրված պայքարի անմնացորդ նվիրումի այն հավատի եւ այն էներգետիկայի համար, որ այս օրերի ընթացքում դու տալիս եք մեզ։ Մենք էլ միասին գնում ենք դժվար շատ ժամանակ, բարդ, բայց ազնիվ ճանապարհով։ Մենք գնում ենք այն ճանապարհով, որի այլ ընտրանքը չունենք։ Մենք այս պայքարի այլ ընտրանքը չունենք, սիրելի հայրենակիցներ ջան։ Եվ այո, չունենք, այլ ընտրանք չկա։ Մեր վրա կրակել են, մեզ փորձել են սպառնալ, վախեցնել, բանտերով, սպառնալիքներով, ԱԱԾ-ի այսպես կոչված ստորաբաժանումներով, մարդկանց ապօրինի անազատության մեջ պահելով, աշխատանքից ազատելով, աշխատանքի ազատման սպառնալիքի տակ մարդկանց հետ պահելով, արցախցիներին թիրախավորելով, բայց մենք ցույց ենք տվել, որ բոլոր այդ սպառնալիքների վրա կդնենք, բայց քաց ունենք։ Ոչ մեկ եւ ոչինչ մեզ հետ չի պայլում այդ պայքարից, մեր պայքարը շարունակելու է եւ դրա ամենավառ օրինակը այս մի քանի մետր այն կողմ ամսի 12-ին տեղի ունեցողն է, երբ մեր վրա 20-ից ավելի հատուկ միջոց կիրառվեց եւ ոչ կանայք, ոչ տղամարդիկ, ոչ անգամ երեխաները չնահանջեցին։ Այս ամբողջ օրերի ընթացքում մենք ցույց ենք տվել, մեզնից են փախել, ճողոպրել, մտել բունկերները, իրենց պլանները հետաձգել, այլ սարդարապատ չեն եկել, այլ կառավարության նիստեր հետաձգել, այլ հատուկ միջոց են կիրառել, որ ճողոպրել, բայց մենք չենք ընկճվել ու չենք էլ ընկճվելու։ Խավորում են մեր արցախցի քույր եղբայրներին, նորից էլի հատուկ դրա համար կրկնում են։ Այն մարդիկ, ես դրանց մարդ կոչվելու իրավունք հետ չունեն, որոնք որ իրենց պատկանելության համար, այդ հող ու ջրի համար կթիրախավորեն, տարբեր տիպի ավանարկումներ կանեն, իրենք ստանալու են իրենց արժանի պատիժը, իրենց արժանի պատիժը ստանալու են։ Որևից է մեկը իրավունք չունի արցախցիների թիրախավորի, որևից է մեկը։ Այո, սիրելի հայրենակիցներ ջան, ես նույնպես ուզում եմ մեր բոլորի
անունից շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, որոնք այս օրերին մասնակցել են, եւ բոլոր այն մարդկանց, որոնք որ հիմա հիվանդանոցներում եւ անազատության մեջ են, բայց ես պետք է ուրախությամբ ասեմ, որ այդ մարդկանց յուրաքանչյուրին այցելելով ընդամենը մեկ բան են ասում, որ մեր քույրերի եւ եղբայրների փոխանցեք, որ մեր պայքարը շարունակվում է, որևէ մեկը չի էլ մտածում ոչ իր վնասվածների մասին, ոչ իր անազատության մեջ լինելու մասին, եւ սա այս պայքարի հաղթանակներից մեկն է։ Սրբազան պայքարը շարունակվում է, բոլոր են խոսակցությունները, որ գիտեք ինչ կա, սրբազան հայրը հոգնել է, էլ պայքարը կմարի, չի շարունակվելու, այսօր նորից մեկ անգամ ևս ուրախությամբ պետք է նշենք, որ մեր պայքարի առաջնորդ, մեր կողմից շատ սիրելի եւ հարգելի Բագրատ Սրբազանը շարունակում է պայքարը մեզ հետ միասին, այս տապալման ամբողջ պատասխանատվությունը իրենց ուսերի վրա է, մենք մեզնից ամեն ինչ արել ենք, որպեսզի դա կայանա, բայց ամենայն դեպս մինչև այս պահը Նիկոլ Փաշինյանը կոմպրոմատների չգիտեն վախեցնելու, հետին ասում են ինչ-որ խոստումներ տալու, հետ մեզ հետաքրքիր չէ, ինչ է անում ինքը մեզ հետաքրքիր չէ, բայց ամենայն դեպս մինչև այս պահը այդ մարդիկ կերպները գլուխները չեն հավաքել, ցավով եմ ասում, որ չեն հավաքել, որովհետև լավ կլիներ, որ այս պահ օգտագործեին, այս շանսը օգտագործեին, բայց քանի որ չեն օգտագործել, ուրեմն հերթական անգամ պատասխանատու են իրեն, պատասխանատու են, եւ այն հավիքի համար, որ արել են, եւ մինչեւ օրս տեղի ունեցածի համար, ծախողումների համար, հայրենահացման համար, հիմա այս կապիտուլանտը գնացել է եւ Սյունիքում խոսում է ինչ-որ հարակում է անցկացնելու սահմանազատման հարցով, այսինքն մեկ անգամ ևս հաստատել է, որ մինչև այս ինչ-որ Հայաստանի Հանրապետությունից հանձնել է, սրա համար կրել են պատասխանատվություն, սիրելի հայրենիք, սահմանադրության կոպիտ խախտմամբ Հայաստանի Հանրապետության տարածքները նվիրաբերել է Ադրբեջանի, եւ նորից են կրկնում, դրա համար կրելու են պատասխանատվություն, սիրելի հայրենակիցներ, թեպետ հրա ժամանակ դեռ կա, իստը միջև 10:30, եթե չեմ սխալվում, լինելու է եւ օրինական տեսանկյունից, օրենքի տեսանկյունից միջև 10:30 հնարավորություն կա գալու եւ մասնակցելու նիստին, բայց ամենայն դեպս լավատեսական այսպես պատկեր չի, պարզ է, որ իրենք չեն գալու եւ չեն մասնակցելու նիստին, բայց ես ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել, որ մինչ այս պահը, սիրելի հայրենակիցներ, դուք հաղթել եք ստին, դուք հաղթել եք բռնապետական ռեժիմին եւ ամբողջ աշխարհի, ցույց եք տվել, որ հայ ժողովուրդը այս չենք իրականության հետ, եւ մենք իրար հետ պետք է շարունակենք պայքարը մինչև վերջ, քանի դեռ կա Նիկոլ Փաշինյանը, քանի կա իշխող Ապոլնի ռեժիմը, պայքարը շարունակվում է, ճիշտ է, սիրելի հայրենիք։ Բոլոր այն մարդկանց, նորից էլի կրկնենք, որոնք որ մտածում են, որ մենք
որ մենք պայքարը դադարեցնելու ենք, ես ուզում եմ իրենց ուրախացնել, որ պայքարը չի դադարելու, պայքարը շարունակվելու է, և այս օրերի ընթացքում, այո, պայքարը շարունակվելու է, սիրելի հայրենիք. Այս օրերի ընթացքում մենք հանդիպումներ ենք ունեցել տարբեր քաղաքական միավորների, ուսակցությունների և շարժումների հետ, և բոլորը մեկ մարդու նման հավաստիացել են, որ շարունակելու են մեզ այդ պայքարը մինչև հաղթական ավարտը։ Ես ուզում եմ մեկ երկու նախադասություն էլ ասեմ, ես վերջացնեմ, այսօր մենք հերաբլուրում էին, այսօր Իգոր Մուրադյանի հիշատակի օրն է, հարշական է, որովհետև մեր պայքարը, եթե անգամ տևի օրեր, շաբաթներ, ամիսներ, մեկը հասնելու ենք մեր նպատակին, ինչպես որ հասանք մեր նպատակին 88-ին։ Այսօր նաև մենք այցելել ենք մեր հերոսների շիրիմներին, սրբազան հոր առաջնորդությամբ, և ուզում եմ մեկ անգամ ևս ծափահարենք մեր հերոսներին, մեր խոնարհումը ասենք մեր հերոսներին։ Մենք բոլորս պարտական ենք իրենց շիրիմների առաջ, մենք փողջերս, որոնք որ այսօր այստեղ են, կամ հերուստացույցի առաջ է, կամ աշխարհաս բյուր հայության մեր սիրելի հայրենակիցները, մենք այդ տղերքին հայրենիք ենք պարտ։ Խոնարհումս հերոսների ծնողներին, որոնք որ այսօր մեր հետ է, մեր մեջ է։ Այս տարիների ընթացքում, այս օրերի ընթացքում, Գիլանջից, Ոսկեպարից սկսած, քայլելով, Անձրևի տակ, Կարկուտի տակ, ոստիկանական բռնությունների ոչ մի վայրկյան չեն նահանջել։ Ցույց են տվել բացառիկ հայրենասիրություն, կողքնություն, նվիրվածություն, և այսօր են երաբնորում մեր հերոսացի ծնողների հետրույցի ընթացքում, երբ խոսում ենք պայքարի մասին, իրենք ասում ենք, որ պայքարելու են մինչև հաղթական ավարտը։ Եվ մենք էլ մեր հերթին, մեր հերոսների առաջ լուր երդում ենք տվել, պայքարը շարունակելու և հայտնելու մեզ նպատակները։ Yeah!